Դավիթ Բեկի արձանի հարևանությամբ իրականացվող քանդման աշխատանքները հանրության շրջանում տարբեր խոսակցությունների առիթ են տվել։ Իրավունք ունեն, ինչ կկառուցվի, այս հարցերի շուրջ մի քանի օր է արդեն ակտիվ քննարկում է ընթանում նաև համացանցում։ Հստակություն մտցնելու նպատակով Կապանի համայնքի ղեկավարին կից գեղարվեստական խորհուրդը քննարկում էր կազմակերպել։ Մասնակցում էին ավականու անդամներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, հուշարձաների պահպանության գործակալության մարզային կառույցի աշխատակիցներ, բացակայում էր միայն կառուցապատողը։ Արարատ Կարապետյանը արտերկրում է. Բանկ կկառուցվի թե մեկ այլ շինություն համայնքապետարանում դեռ տեղյակ չեն։ Ասում են ճարտարապետահատակագծային առաջադրանք կառուցապատողը դեռ չունի, կա միայն քանդման թույլտվություն։ Համայնքապետարանում վստահեցնում են ինչ էլ որ կառուցվի, հետևելու են, որ օրենքի սահմաններում լինի։ Առաջին հերթին պետք է հասկանանք, թե կառուցվելիք շինությունը ինչ նպատակով պիտի կառուցվի, որպես ինչ պիտի ծառայի, այնուհետև դրանով պայմանված նա քաղաքաշինական պարամետրերը պիտի սահմանվեն։ Փաստն այն է, որ ի սկզբանե 2007-ին նման շինություն կառուցելու համար մշակույթի նախարարության հետ չէր համաձայնեցվել, որևէ գրություն ու կնիք չկար։ Շինության մի մասը գտնվում էր հուշարձանի տարածքում, որը ևս խախտում էր։ Հենց այդպես օրենքը անտեսելով 10 տարուց ավելի շենքը ծառայել է տարբեր նպատակների՝ գիշերային ակումբ, սրճարան։ Այստեղ պիտի հստակ էս տարածքը որոշված լինի, կադաստր պիտի հստակ իմանա իր քարտեզներով, սա պետական ինչ նշանակության հող է, կամ համայնքային ինչ նշանակության հող է, թույլատրվում է այստեղ այդ գործողությունը կատարել, թե ոչ։ Կադաստրը 1, համակապետանը 2, նոտար, որ հաստատում է պայմանագիրը 3, մենք 4, համապատասխան մարմինները, որ հսկողություն են իրականացնում մեր բոլորի գործունեության նկատմամբ, 5, 6, 7, մի կազմակերպության, ասենք, թերություն չի եղել սա։ Միայն նախորդ տարի, երբ կառուցապատողը ցանկացել էր շինության վրա հարկ ավելացնել, համայնքապետարանը պահանջել էր քանդել շենքը, հիմքերը իջեցնել, քանի որ այս անգամ գոնե հաշվի առնվել արձանի գեղագիտական ընկալումը։ Նախկին համայնքապետերի օրոք թույլ տված խախտումներից զերծ մնալու համար համայնքապետարանը մշակույթի նախարարության հետ այս անգամ սկսեց համաձայնեցնել իր քայլերը։ Խնդրում եմ ասել, ինչն է խանգարում տևական ժամանակ անուշադրության մատնել համայնքապետարանի առաջարկը, որը, ինչպես դուք ասացիք, արտացոլում է եղած բոլոր իրավունքները, ինչպես նաև ըստ երևույթին թույլ տվեք անհամեմատություն չլինի, ըստ երևույթին ամենաօպտիմալ եւ ճիշտ առաջարկներ տարբերակներից։ Օրենքը չի արգելում պահպանական գոտում շինարարական աշխատանքներ իրականացնել, բայց եթե կադաստրային հիմքերը ճիշտ են, հենց այստեղից են ծագում խնդիրները։ Նախորդ տարիներին մշակույթի նախարարությունը որոշակի գումար էր ծախսել հուշարձանի տարածքն ու պահպանական գոտին գծագրել, բայց տվյալ շինությունը գծագրից դուրս էր մնացել։ Համայնքապետանի առաջարկած նոր նախագիծն արդեն պատրաստ է, մինչդեռ 1 տարի է, ինչ մշակույթի նախարարությունը չի հաստատում։ Դրա փոխարեն մշակույթի նախարարությունը ուղարկել է 1 այլ սխեմա համաձայնեցման, որը մենք համաձայնեցրել ենք բանավոր կարգով։ Այժմ կառուցապատողի առջև հստակ խնդիր է դրվել տարանջատել պահպանական գոտին, արձանի տարածքից եւ արձակալությամբ իրեն հատկացված 252 քառակուսի մետը տարածքում քանդման աշխատանքներ կատարել, որը եւ անում է։ Ըստ նախնական տվյալների, ավտոբուսի կանգառի հետնամասի պատը աստիճանաբար պետք է իջեցվի, թե ինչ կլինի հետագայում կպարզեն նոր քննարկումները։